ծրվել երբեք չի խրախուսվում, սակայն կան մարդիկ, որոնք չեն սահմանափակվում միայն ձեռնամարտով և գործի են դնում հավելյալ միջոցներ. Դանակ, հրազեն, էլեկտրարող սարքեր, ինչպես պաշտպանվել կյանքի համար այդ օրինակ վտանգավոր դեպքերից։ Ես ձեզ կօգնեմ լինել տեղեկացված և կարողանալ ինքնապաշտպանվել։ Այդ օրն Արմանը համալսարանից տուն վերադառնալիս հետիոտնի համար նախատեսված անցուղիով փողոցներ անցնում, երբ ակամա հայտնվեց անսպասելի տհաճ իրավիճակ։ Մամա, ծայ ախպերք, ծիր տակը, ձերներս չես տակը։ Բայց ես կարում դեմ մտնայիս, այդ տակը։ Ես ինձ ձև ես կշում։ Բայց ձերները թուն, այդ տակը, ով են խաշի։ Ես հասկանում եմ իմ սխալը, որ պետք չէր ակրոնանալ ու կռվի բռնվել, բայց ով կմտածեր, որ իրա մեքենայի մեջ էլեկտրահալով սարք կգտնվեր։ Տակի արա! Ձերանի արա! Տակիկի արա! Ցանկությունը շատ մեծ է սովորել ինքնապաշտպանվել նմանատիպ սարքերից, եթե իհարկե դա հնարավոր է։ Ողջունում եմ քեզ անվտանգության միջազգային հատուկ ակադեմիայում, այսօր միասին սովորելու ենք էլեկտրահարող սարքերից ինքնապաշտպանություն։ Ժամանակ չկորցնենք, միանգամից անցնենք այն իրավիճակին, որը որ քեզ հետ է տեղ ունեցել։ Քեզ էլեկտրահարեցի, այստեղից ես քեզ չեմ կարող էլեկտրահարել, ճիշտ է։ Ահա, պետք է քեզ մոտենամ, մի վախեցի, չեմ իմ էլեկտրահարելու, բայց եթե դու տարածությունը մեծացնում ես, ես չեմ կարող քեզ վնասել։ Այսինքն տարբերական նաև փախչել, եթե դու կհասցնես դա անել։ Վերցնենք ուսումնական տարբերակը և վերցնենք նաև մեր վայրսակը հրան տարի։ Ինչ տեղի ունեցավ, դու նախ հարց էիր պարզում խոսակցական վիճակով, որից հետո վայրսակըդ արդեն ներքևում էր, երբ որ իրար քաշքշեցիք։ Տղան գնաց, վերցրեց էլեկտրաշոկերը, մոտեցավ և քեզ վնասեց։ Երբ որ ես տեստում եմ մոտեցող հակառակորդին ու իր ձեռքում անծանոթ առարկա է քեզ, ես միանշանակ ցանկանամ ունենալ նաև նույն առավելությունը։ Ինչ արեց, բերեց և որովայնային հատվածում քեզ էլեկտրահարեց։ Ինչ է կարելի անել, մոտեցավ, փորձում ենք պայուսակը դեմ տալ, հա, այստեղից հարված և արագ հեռանում է։ Այսինքն այստեղ ավելի երկար մնալու իմաստ չկա։ Քո նպատակը հիմա այս մարդուն ծեծելը չի, այս մարդուց սա խլելը չի, քո նպատակն է միայն և միայն քո անվտանգությունը ապահովելը։ Եվ ես մեկ անգամ եկավ, ինչ եմ անել, փորձում եմ պայուսակով ինքնապաշտպանվել, որից հետո հարվածում եմ։ Նու այս պարագայում ես խորհուրդ քեզ չեմ տա հարվածել աճուկային հատվածին, որովհետև դու կարող ես բավականաչափ վնասել իրան։ Դու կարող ես հարվածել ազդրի ներքին հատվածների զգայուն այս մակերեսին։ Եվս մեկ անգամ եկավ, ես վերցրեցի, պահեցի, հարվածեցի ու արագ հեռացա այդտեղից։ Հիմա փորձում ես ինքնուրույն։ Մոտեցավ հրանտը։ Չէ, դու պարզապես ոնց որ 10 իրան պայուսակը։ Ես ինչ եմ անում, ես առաջինը ամուր եմ բռնել, որ միամիտ ձեռքից չեն գնի, երկրորդ բռնել եմ կողքից, այստեղ բավականաչափ մեծ մակերես կա, ինքն ես այսպես չեմ բռնում, որ ձեռքից գտնի։ Եկավ, պահեցի, հարված ու արագ հեռանում եմ։ Հիմա փորձում ես ինքնուրույն։ Դիտարկենք, թե քեզ մոտ դա ստացվեց։ Իսկ հիմա փորձենք առանց պայուսակի։ Սա կոչվում է կրկնակի կոնտրոլ, երբ որ ես նախաբազուկս առաջ եմ պարզում որպես վահան և մյուս ձեռքով այդ ընթացքում փորձում եմ բռնել հակառակորդից ձեռքը։ Հեռուստադիտողը տեսած կլինի, երբ որ մենք պաշտպանում ենք դանակից, մենք միշտ գալիս ենք դեպի ներս։ Այս պարագայում մեզ չի կարող շատ վնասել, բայց արդեն էլեկտրաշոկերը նույնիսկ չնչին կպնելու դեպքում, հա, կարող է ձեռքը թուլացնել և դու չի կարողանաս արդեն ինքնապաշտպանվել։ Դրա համար այս պարագայում ես գալիս եմ դուրս, այստեղից արագ բռնում եմ հակառակորդից ձեռքը, բռնում եմ դաստակը, այստեղից կողք դուրս գալով գցում եմ գետնին, գալիս եմ առաջ, սրունքս
դնում եմ հակառակորդից արանոցին եւ ուժեղ սեղմում եմ։ Մյուս սրունքս դրված է նրա գոտկատեղին եւ բավականին իմ ծանրությունը գցել եմ եւ սեղմում եմ իրան գետին։ Այս ձեռքը, որը որ բռնած էր, գալիս է ներքև եւ երանգյունի հնարքով տրիուգոլնիկ ասվածով։ Ես այնպես եմ անում, որ թուլացնի իր բռնվածքը, որպեսզի չկարողանա ութ մատը աշխատացնել։ Այստեղից ես արդեն խլում եմ, պետքա գցեմ հեռու, որից հետո փոքր ինչ կանգնում եմ, ոտքս պարզում եմ առաջ եւ այստեղից պտտում եմ իրան փորի վրա։ Այստեղից կարելի է ձեռքը պտտել, ձեռքը պտտելով պահանջել, որ մյուս ձեռքը ինձ տա։ Կրկնակի կոնտրոլ, եկա կողք, բռնեցի, գցեցի գետնին, իջա, այստեղից խլեցի, գցեցի կող, պտտեցի, եկա ձեռքը պահանջեցի, տուր ձեռքը, ոտքերդ լայն դիր, հանեցի հեռախոսս, կամ խնդրեցի, որպեսզի զանգահարեմ ոստիկանություն եւ գան ինձ օգնելու։ Ձեռքերը երբեք ներքևում չի Էդգար, որովհետեւ դու այստեղից գործողություն չես հասցնի անել։ Դու պետք է միշտ կանգնես կիսակտիվ մարտական դիրքում։ Գնաց։ Ոչ։ Դες։ Էս ինչքան մեծ տարածություն ունես։ Երբ որ դու բերես ձեռքդ, այստեղ արդեն դու պահում ես քո հակառակորդին։ Եթե դու անկյուն ես թողում, կարող է դզ սայթակել։ Դրա համար ուղիղ պայր։ Ոխ, ապրես, շատ ճիշտ է, շատ ճիշտ է, կատարեցիր բռնված, ոտքդ առաջ եւ թեքեցիր իրեն։ Հիմա իջար սրունքը, դրեցի, կանգնեցիր, ոտքը դրեցիր առաջ եւ իրեն պատապեցիր որովայնի վրա։ Ապրես, հիմա արագ սրունքը դիր, որպեսզի չփորձի կանգնել։ Պահանջիր, որ ոտքերը բացի։ Ոտքերը բացի։ Հիմա ամուրը սբռնել իրեն, դրանք կարող ես շարժվել ստես։ Ամուրը բռնել, այսինքն բավական։ Գեցես։ Ինչ ենք անում այստեղ։ Զանգում ենք կամ օգնություն ենք ուղարկում։ Զանգարում ենք ոստիկանություն կամ խնդրում ենք, որպեսզի գանձ ձեզ օգնեն սպառակ։ Իր հետ պետք է խոսել, որովհետև կարող է ցավային ազդեցություն հետևանքով մարդ ընկնել շոկի մեջ։ Հիմա մի փոքր ավելի ծանր քաշային հակառակորդ ունես։ Ստոպ։ Սկիզբը սխալ էր։ Չկարողացար բռնես։ Եվ մի հատ կարևոր նյուանս։ Վեր կպցրա։ Դու էսպես ես դնում, նորից վեր կպցրա։ Բեր, բեր, ուժեղ քո նպատակն է մինչև վեր բերելը, բեր։ Բեր, դնում ես տեղը հասնում։ Հիմա բեր։ Նորից բեր։ Փորձի բերես, բեր։ Հիմա տես ես ինչ եմ անում։ Ես երբ որ բլոկը դնում եմ, բլոկը միևնույն ժամանակ հարված է։ Ինչի՞, որովհետև հնարավոր է նաև ձեռքից գցի արդեն իսկ հարվածի ժամանակ։ Նաև բավականաչափ ցավոտ է, այլ ինքը չի փորձում գա առաջ եւ երկրորդ տարբերակ։ Դու նիհար ես։ Եթե ունենայիր փոր, բարդ պատկերացրու փորը տեստելը բեր։ Դու դրա համար պետք է կորպուսով հետ գնա, նորից բեր։ Նորից։ Եվ այստեղից արդեն հնարքը կատարում ես։ Մի փոքր թեքեցիր եւ նաեւ թեքվեց ողջ ձեռքը։ Եվ այ այստեղից իրեն ցավեցնելով բերում ես, ուտես ես ոտքս չեմ հանում այնքան ժամանակ, մինչեւ չունենամ հավելյալ ազդակ ցավի։ Արդեն դաստակը լրիվ իմն է։ Եվ այստեղից արդեն նորիչնում եմ իր վրա։
Գիտես ինչի, ինչ է կարողանում դուրս գալ։ Հիմա արի ասեմ։ Հարվածի։ 1 2 3 Այս անգամ ավելի նուրբ ընկա։ Այստեղից խլեցի։ Քես թեքեցի։ Հիմա կոնտրոլի տակ եմ պահում։ Փորձիր դուրս գալ։ Չի ստացվում, չէ՞։ Գիտես ինչի։ Որտեղ էս ամուր կերպով վերահսկում եմ եւ քո գոտկատեղը եւ վերահսկում եմ քո պարանոցը եւ միևնույն ժամանակ ունեմ ցավային ներգործության հնարավորություն։ Այ դրա համար այդ 3 կետերից որից մեկում թերանալով հնարավորություն ես թողնում հակառակորդին ավելի ակտիվ գործողություններ կատարելու։ Իհարկե մի պարապմունքի ընթացքում շատ բարդ կլինի սովորել 100%-անոց գրագետ տեխնիկայի կատարումներ։ Գիտենալ չի նշանակում կարողանալ, բայց հիմա փորձում եք իրականով։ Գնաց։ Նորից թերանալու հնարավորություն չկա, նորից։ Մի մոռացի, տենց բան ես քեզ չեմ սովորեցրել։ Դաստակը պետք է լիներ ներքևում, բայց չենք թերանում։ Նորից շարունակում են։ Գնաց, չենք կանգնում։ Ձերքը դուրս։ Ոտքի հետ լայն։ Լավ, տարբերակ, նորից։ Գնաց։ Արագ։ Խլեցի։ Ապրես արդեն ճիշտ ուղությամբ ես նետում։ Բացի, կոնտրոլ, ձեռքը ուզեցի։ Ձեռքը։ Ոտքերը լայն։ Հետո զանգարում ենք ոստիկանություն, վեր։ Կարծում եմ, էլ երբեք չեն ցանկանա քեզ էլեկտրաշոկերով հարվածել, բայց ամեն դեպքում, եթե նմանատիպ իրավիճակ լինի, ապա կարող ես ինքնապաշտպանվել։ Բարի գալուստ իրականություն, եղին ամփոփենք։ Գեղեցիկ անունով տաղանդավոր եւ գրավիչ դերասանուհին մեքենա վարելը իր տարերքն է համարում եւ առանց ավտոմեքենայի իր կյանքը չի պատկերացնում։ Սակայն այսօր մոտոցիկլ վարել է ցանկանում սովորել։ Տեսնենք թե ինչ կստացվի մոտոցիկլետ եւ Էվա հանդիպումից։ Էվա ջան, ողջույն։ Ողջույն։ Պատրաստ ես մոտո վարման դասընթաց անցնելու։ Ուրախությամբ շատ, մի քիչ վախում, բայց կհաղթանք։ Հիմա մենք միասին իմ մոտոցիկլետով կշրջենք, որպեսզի մի հատ առաջինը հասկանաս, թե որպես ուղևոր քեզ ոնց պետք է դրսևորես, ու նաև առասարակ հասկանաս, թե տեխնիկան իրենից ինչա ներկայացնում։ Պատրաստ ես։ Այո, գնացինք։ Մոտոցիկլետին պետք է մոտենալ միշտ ձախ կողմից։ Ես քեզ, որովհետև չի կարելի մոտո վարել առանց համապատասխան հանդերձանքի, հատկապես սարավարտի։ Մոտովարման համար անհրաժեշտ է հատուկ հանդերձանքներ։ Ինչ ենք անում, մոտենում ենք ձախ կողմից, այս ձեռքով գալիս ենք դիմացի արգելակն ենք սեղմում, ոտքը նախ բարձրանում է, դրվում է նստարանին եւ այստեղից բարձրացնելով մենք գալիս ենք ունենում ենք ամուր կեցվածք։ Քեզնից պահանջվում է մենակ, որ դու կարողանաս բալանս պահել։ Ես եւ Հրանտը հիմա պարզապես մոտոցիկլետը հրելու ենք, որ դու կարողանաս իրեն վարել։ Կառավարել։ Չ
չէ, սկզբից մինչև դրան հասնելու մենք ինչ պետք անենք։ Մենք պետք է դիմացի արգելակը սեղմենք։ Պատրաստ ես։ Ուրեմն հիմա այս ոտնակը հետ ենք տանելու։ Այս ոտքը դնել գետնին, աջ ոտքը մոտոցիկլետը բերել մի փոքր հենել ծանրության կենտրոնը, աջ ոտքը։ Ոտքիդ վրա ես հիմա հենում մոտոցիկլետը, իսկ մյուս ոտքով այստեղ քաշում ես հետ։ Շատ ապրես։ Ուղիղ ղեկը պահում ես։ Ահա, ուղիղ քեզ հասնում մենակ ղեկ պահի։ Լավ, նորից գնացինք։ Ձախ պահի, ձախ, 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 ձախ։ Հիմա արի ես մի հատ բան հասկանանք։ Վարորդի տեսողությունը բորուղությամբ, այսինքն աչքերը բորուղությամբ նայում են, իներցիայով դու գնալու ես այդ հատված։ Այդ միշտ իմացի։ Նայում ես։ Հիմա մի փոքր աչ։ Հիմա փորձիր ուղիղ պահի։ Ես, ես ուղիղ, ուղիղ։ Դու ուղիղ ես նստի, նախ եւ առաջ ուղիղ նստի։ Ուղիղ։ Մենք կառավարենք մոտոցիկլետը։ Ոտքերդ վերցրու։ Ես, ի՞նչ է կատարվում։ Բավական դժվար է կառավարել։ Չէ, սկիզնա դժվար։ Ես ի՞նչ է կատարվում։ Երբ որ դու բալանսը դերում ես կողք, մոտոցիկլետը քանի որ մեր արագությունը բավարար չի, ինքը արդեն սկսում է ընկնել այդ կողմի վրա։ Դրա համար դու մեկ է պայտակ պետք է այսպես նստեր, սկսում ես այսպես կողք նստել։ Դու այսպես անելով չես իրան հետ բերում, այլ ղեկով, պարզապես թեքելով։ Նորմալ մոտոցիկլետները միշտ լինում են մեխանիկական փոխանցումատուփով։ Ահա։ Հələ սեղմիր։ Սա կոնուսն է։ Սա գազը։ Չէ։ Դիմացի արգելակներն են։ Սա ի՞նչ է։ Դա հետևի արգելակներն են։ Օ։ Ահա։ Իսկ սա, ի զարմանս քեզ, արդեն գազն է։ Հասկացա։ Շարժիչը գործի դնելու համար նախ պետք է բանալին բացվի։ Սա բանալինն է։ Ի տարբերություն մեքենայի, որ բանալին բացեցիր եւ ստարտեր տվեցիր, այստեղ կա հատուկ դրա համար կնոպկա։ Սեղմը քիչացնում եք ներքև, այսինքն շարժիչը հիմա միացված է։ Հիմա սովորում ենք գազը պահել։ Փորձի մի հատ աշխատացնել։ Էլի։ Հիմա նայ, բերք ձայնը մինչև մոտավորապես 1000 աբարոտ։ 4, հա։ Դա մի քիչ դուր։ Շատ, շատ, շատ։ Այսքան պետք է տեսնեի, կոպի։ Մյաց սովոր։ Պահում ես, ու հիմա ռուլը աջից տեկում, ձախ ես տեկում։ Պահած։ Գազը պահած, նույն գործողությունն անում ես։ Պետքա չշատացնես, պետքա կարողանաս ճիշտ կոնտրոլ անես։ Գում ես։ Չէ, պահի, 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 այդ է, արի, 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 մինչև վերջ։ Մի խառնվ իրար, որովհետև տես, ես քեզ նոր ասեցի, էլի սա բարձրացավ վերև։ Պահել ենք այսքան։ Այսքանը հերիքա։ Դե հիմա գնացինք ձախ։ Մի չասա, նորից։ Եկան։ Հակառակ։ Տեքի, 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 տեքի։ Դե հիմա ինքնուրի, փորձի, հա։ Լավ։ Օքեյ։ Հիմա մի փա հանգցրեցի։ Հանգցնում ես, ճիշտ։ Ու մոտոցիկլետը հիմա էլի քեզ օգնելով տանում ենք, կանգնեցնում ենք այնտեղ։ Բարձացու ոտնակը։ Պատրաստ ես։ Ղեկը թեքիր ձախ։ Ես քեզ բացատրեմ փոխանցումատուփի արագությունը։ Պատկերացնում ես մատս։ Սա առաջինն է։ Այս ոտնակը։ Այս ոտնակը։ Սեղմում ենք ներքև, բայց դա սեղմելուց առաջ պետք է միշտ ունենանք կոնը։ Ապրես։ Ինքը իջնում է 1։ 1-ը եւ երկրորդի արանքում անկածա նեյտրալը, ռուսերեն ասած խալաստը։ Բարձանում է վերև, այստեղ ինչքան էլ գազ տաս, ինքը չի շարժվի։
ինչ ասեցինք առաջին, հիմա եթե մենք պետք է արագություն բարձրացնենք, բարձրանում ենք երկրորդ, ոտքը վերև հանելով, հետո երրորդ, հետո չորրորդ, հետո հինգերորդ, հետո նույն ձև իջնում ենք, 4, 3, 2, 1, հիմա մի հատ շարժիչը գործի դիր, կայցը միացեցինք և գնաց, գազը տուր, այո, գազը տուր, արեցիր սա, դնում ենք պերվի, բայց հետո կոնուսը չենք թողնում, ինչի, որտև եթե կոնուսը թողես, մեքենան կհանգի, երբ որ գազը մի փոքր ավելացնես, այդպես պահում ես, կոնուսը շատ կամած, ինչ ես ես կան գազ տալիս, ոտքերը վերցում, գազը կամացասում։ Սարի մեզ միատ շրջար։ Կամաց։ Ստահ ես ավելի հիմա կեզը զգում, ուսերը մի քիչ ներքև, կեսվածքը ձիգ չէ, բայց ուղիղ, արմուկնել է մի քիչ ներքև, գնացինք ես ստեղը, արդեն շարժվում ես, կամաց, մի շտապի, նորի, փորձում ես, կոնուսը խաղա, կարաս մի քիչ թողես սխմես, մի քիչ բացվի, ապրես դու, ինքնուրույն տորվուս տվեցի, մալադեց, հիմա կամաս դզի, այդքան շուտ, մալադեց, որ չթրար են կողմերը, կամաս, տորվուզը պագի, հիմա արգելակի, ոտերը դիրգետին, մալադեց, հիմա կամաս դզվի ու նորից ուղի գնանք, ոտքերը դիտերը, գազ կճացրու, գազը կճացրու, կճացրու գազը, շնչի արտաշնչի միան, ապրես դու, մալադեց, հիմա մի անգամ էլ ենք շրջվելու, Հիտողգա, մալաջեց, ապրես դու, շատ լավ էր, հասկացար ինչպես է, ես տեխնիկան աշխատում, մնացածի համար արդեն, պետքա մարզվես, որով հետև գիտենալ, չի նշանակում կարողանալ համար պրակտիկա է հարկավոր, շատ մեծ ինձ թվում, ես ուզում ասել, որ դու շատ ընդունակ աղջիկ ես, կարևորը վախս հաղթարարեցի, կեսից զգացի, որ վախս հաղթարարեցի, դու հիմա պատրաստ ես արդեն երկրորդ, երրորդ ու չորրորդ պարապմունքներին, մեծ սիրով, եղիր պատրաստ, հոտս բացվել է, չգիտեմ, շատ լավ եմ ինձ զգում, նոր մարդ եմ, շատ ուժեղ էքստրիմա, ես պատկերացնում էի հեռակը միշտ, որ տեսնում էի մոտոցիկլ վարողների, բայց այդ զգացողությունները ինչ-որ հիմա ունեմ, բան բացատրելի են, թույնա! Դարերի վեր, հրդեհը բազմաթիվ մարդկանց կյանքեր է խլել, հրդեհի առաջացման պատճառը հիմնականում մարդկային գործոնն է եղել, այն կարող է տեղի ունենալ օրվա յուրաքանչյուր պահի ցանկացած վայրում, հրդեհի և առասարակ կրակի համար անհրաժեշտ է 3 նախապայման, թթվածին, այրվող նյութ և կայծ կամ ջերմություն, շատերն են հրդեհի ականատեսը եղել, սակայն ոչ բոլորը գիտեն, թե ինչպես է պետք գործել այդ ժամանակ, ճիշտը փախչելն է, թե պայքարել կրակի դեմ,
Կենցաղային հրդեհներից խուսափելու համար անհրաժեշտ է կատարել պրոֆիլակտիկ կանխարգելիչ աշխատանքներ։ Առաջնային, որ պետք է ուշադրություն դարձնենք, դրանք վարթակներն են եւ խրոսներն են։ Եփեք չի կարելի ծանրաբեռնված դողնել վարթակները, որովհետեւ կարող է կարճ միացման հետևանքով հրդեհ առաջանալ։ Ու ցանկալի է միշտ անջատել խրոսները վարթակներից, անկախ նրանից, թե դուք հաճախ եք օգտագործում այդ սարքավորումը, թե ոչ։ Հաջորդ գործողությունը, որ պետք է արվի, դա լուցկիների հանդեպ ուշադրությունն է։ Երբեք չի կարելի լուցկին թեկուզ և հանգած ձեր կարծիքով գցել պոլիէթիլենային տոպրակով աղբամանը։ Դրա փոխարեն կարելի է օգտագործել ամուր պլաստմասայից կամ երկաթից տարաներ։ Վտանգի հաջորդ գործոնը դրանք խոհանոցային հանձեռոցիկներն ու իհարկե բռնիչներն են, որոնք որ շատ հեշտ կարող են հայրվել։ Ինչպես արդեն նշել էի, երբեք չի կարելի ծանրաբեռնված թողել վարթակները։ Իսկ եթե տանից դուրս եք գալիս, ապա խիստ ցանկալի է կարողանալ անջատել տան ողջ հոսանքները մեկ կոճակով։ Հրդեհի առաջացման պատճառ են հանդիսանում նաև երկարացման լարերը և վարթակները, որոնք արդեն ունեն վնասվածքներ։ Նմանատիպ վնասվածքներով երկարացման լարեր երբեք չի կարելի օգտագործել, հակառակ դեպքում կունենանք ճակատագրական ելքեր։ Իսկ առհասարակ տանը յուրաքանչյուրս պետք է ունենա հրդեհի կանխարգելման համար նախատեսված որոշակի սարքավորումներ, որոնցից ամենաառաջինը իհարկե դա կրակմարիչն է։ Կրակմարիչները լինում են տարատեսակ, ամենաարդյունավետ կրակմարիչներն են CO2 գազով լիցքավորված և որոշակի քիմիական բաղադրություն ունեցող փրփուրով աշխատող կրակմարիչները։ Հաջորդը, որ ցանկանում եմ ներկայացնել, դա թթվասնային դիմակն է։ Կոնկրետ այս դիմակը ամբողջությամբ փակում է գլուխը և մինչև 30 րոպե հնարավորություն է տալիս չշնչելու շմոլ գազը և կենթանի մնալու։ Դիմակը ցանկալի է ունենալ տան անդամների քանակին համապատասխան։ Հաջորդը, որ խորհուրդ եմ տալիս ունենալ, անտիսեպտիկ ծածկոցն է, որը որ թույլ է տալիս այրվող մարդուն ցուցաբերել առաջին օգնություն։ Իրենից ինչ է ներկայացնում այս ամենը։ Հատուկ կտոր, որը որ ունի իր մեջ հականնեխիչ լուծույթ, որը որ հնարավորություն է տալիս շատ արագ մարել կրակը, նաև եթե դուժացի վրա կան վերքեր, էլ ավելի չվնասել նրան։ Հրդեհը ամենայն հավանականությամբ ձեզ հանկարծակի կբերի, իսկ անակնկալի եկած մարդը շատ հեշտ է մատնվում խուճապին։ Ջերմությունից և կրակից զատ կա ևս մեկ վտանգավոր երևույթ, դա ծուխն է, որը որ տարբեր գազերի ազդեցության հետևանքով կարող է հաշված րոպեների ընթացքում սպանել ձեզ։ Եթե ունեք թաշկինակ, ապա անհրաժեշտ է թաշկինակը թրջել հեղուկով և այդպես շնչել։ Իսկ եթե չունեք, ապա կարող եք նույնիսկ հագուստից պոկել որոշակի չափով կտոր, միզել դրա վրա և այդպես շնչել։ Հրդեհի ժամանակ ծխաշատ սենյակով շարժվելու համար անհրաժեշտ է իջնել ներքև նույնիսկ սովեսով կամ կթանստած դիրքով տեղաշարժվել, ինչի որովհետև ծուխը թեթև է ավելի քան թթվածինը և բարձրանում է վերև։ Բացած դռները չի կարելի բացել, հակառակ դեպքում կարող է տեղ ունենալ նմանատիպ երևույթ։ Եթե կա տանը մարդ, որին որ պետք է օգնեն, ապա շտապ պետք է ցուցաբերել առաջին օգնություն։ Հանալուս կա գտնել ուզակին, իչնել ներքև, ես իմա պահել եմ նրեն, որ պիտը խուճապիսը մատնվի, շինչի, հանգիս միչի, և առայն դուրս են գալի։ Այստեր մի պասպասի, շինչի, հանգի շինչի, մոտենալով դրանը անպայման ձեր տվեք և բրնակին և հենց դրանը, հասկանալու համար կա տարկություն թե չէ, եթե տաք է և ծուխ է գալիս անցքերից, ապա մի բացեք դուրը և գնացեք տան հեռավորանքյուն և առակ զանգեք 911, պրոֆեսիոնալները իրենց գործեկանային և ձեզ կփրկեն, իսկ եթե ոչ, ապա դուրը բացեք և դուրս եք։ Իսկ ինչպես է պետք օգնել այրվող մարդուն։ Նախ և առաջ նրան պետք է պարկեցնենք գետնին և ծածկել գլուխը, ծածկելը։
Առաջին հերթին պետք է ծածկոցը բերել մոտեցնել գլխի հատվածից եւ այնուհետեւ իջեցնել մինչեւ վերջույթները, որպեսզի կրակի շիթը չգա եւ չայրի գլուխը։ Եվ անպայման պետք է փորձել սահմանափակել նրա շարժողունակությունը, հակառակ դեպքում ձեզ մոտ ոչինչ չի ստացվի։ Իսկ եթե այրվում եք դուք եւ օգնող չունեք, ապա պետք չի խառնվել եւ պետք չի վազել, որովհետեւ թթվածինը ավելի է արագացնելու ձեր այրման պրոցեսը։ Պետք է գտնել համապատասխան վայր, պարկել եւ պարզապես թավալ գալ։ Նման տեխնիկայով կարող եք շատ արագ հանգցնել կրակը եւ չենք մոռանում, որ ձեր փրկությունը ձերի ձեռքերում է։ Եղեք պատրաստ։ Վիվարո ընկերությունը պատրաստել է անակնկալ եղիր պատրաստ հաղորդաշարի սիրահարների համար։ Այս տեսանյութի նկարագրությունում կգտնեք հատուկ գաղտնաբար, որը հավաքելով vivarobet.mk-ի պրոմոկոդերի բաժնում կստանաք 1000 դրամ free bet ցանկացած խաղադրույք կատարելու համար։ Ճիշտ ձևավորված մկանային հիշողությունն ու համապատասխան պատրաստվածությունը կարող են բազմաթիվ կյանքեր փրկել։ Եղեք առողջ եւ պաշտպանված։